Բարձի զարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի իրավունք օրենք հասարակություն հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել ենք դուժողի իրավահաջոր Դավիթ Հունանյանի և պաշտպան Լիպարիտ Սիմոնյանի։ Բարձի ձեզ հարգելի հյուրեր, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Պարոն Հունանյան, այսօր մենք խոսելու ենք ձեր որդու հետ կապված 2014 թվականի եղած դժբախտ պատահարի մասին, բայց կցանկանայի առաջինը խոսքը փոխանցենք պարոն Սիմոնյանի, որպեսզի հասկանանք, թե գործը որ փուլում է, ինչպիսի խնդիրների առաջ է, կանգնած փակուղի է, թե ոչ, որտեվ բավականին արդեն երկար ժամանակ 2014 թվականից առ այսօր չեք կարողանում դուք հասնել արդարության։ Շնորհակալություն հրավերի համար։ Սկսեմ նրանից, որ սույն դեպքը տեղի ունեցել 2014 թվականի ապրիլի 13-ին, դժբախտ պատահարը, նախկին Կաշեգործների փողոցում տարածքում գտնվող Էջի հիմնարկության երթիկը կոտրվելու հետևանքով Լևոն Հունանյանը ընկել է և տեղի ունեցել նշված դեպքը, մահացել է, սակայն պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ ավելի շատ կխոսեմ մեր վարույթ իրականացնող մարմնի անկարողության կամ չցանկության մասին, որովհետև չեմ պատկերացնում մի գործ, որը կարող է 8 տարի միայն նախաքննություն տևել, և գիտեք, փոխվել են արդեն մի քանի քնիչներ, 3, 4, 5 քնիչ գործով, սակայն որևէ քնիչներից մեկի մոտ մենք չտեսանք ճանասիրության սկզբունքը ապահովելու միտումը։ Այսինքն, գիտեք, բանչուն եմ ասելու, գուց է մի քիչ ավելի շատ ծանրաբեռնված եղը, մյուսը ավելի քիչ, մյուսը ավելի ցանկություն է ունեցել բազմակողմանի լրիվ քննություն կատարելու, մյուսը ավելի քիչ, սակայն, որ 8 տարի այս քրեական գործը քնվի, մի քիչ արդեն անհասկանալի է, ոչ միայն արդեն խոսքը գնում է ճանասիրության բացակայության մասին, այլ նաև ուշացած արդարադատության մասին է խոսքը գնում, և այն դեպքում, երբ որ պետության պարտավորությունն է ապահովելու, պոզիտիվ պարտավորությունն է ապահովելու, բացահայտելու այս ընդհանրապես մահվան դեպքերով գործի ելքերը։ Այսինքն, տվյալ դեպքում պետությունը չի ապահովում կյանքի իրավունքի կոնվենցիայի երկրորդ հոդվածով սահմանված կյանքի իրավունքի իր պոզիտիվ պարտավորությունը ապահովելու գործի ընթացքը։ Գիտեք, ամբողջ գործի ընթացքում նշանակվել են մի շարք փորձակնություններ, և փորձակնությունների արդյունքում ըստ էության նաև առկա է այն անձան շրջանակը, ովքեր որ պատասխանատու էին այս դեպքի հետ կապված, անվտանգության ապահովման հետ կապված, և վերջին որոշումը, որը քննիչի կողմից կայացվել է, դա կայացվել է քրեական գործի վարույթը կասեցնելու մասին այն պատճառաբանությամբ, որ կատարողը հայտնի չի։ Այն դեպքում, երբ որ կատարողների շրջանակը ակնհայտ է, անվտանգության աշխատակիցներ, այլ աշխատակիցներ, որոնք որ պետք է ապահովեին այդ ամենը, սակայն ինչպես տեսնում ենք, նորից փորձակնություն է նշանակվել, և արդեն մեր մոտ կասկած է առաջանում, արդյոք դա վերջինն է, թե վերջինը չէ։ Եվ վերջին հաշվով ստացվում է այնպես, որ վաղեմության ժամկետներն են անցնում։ Այսինքն, անձը, որը որ ենթադրյալ հանցագործություն է կատարել, արդեն պատասխանատվության ենթարկվելուց զերծ է մնում։ Եվ տվյալ դեպքում, գիտեք, արդեն դուժող կողմի մոտ ցանկացած կասկած իրատեսական է դառնում, արդյոք միտումնավոր չի արվում այս ժամկետների ձգձգումը։ Ձեր պրակտիկայից ելնելով, կարող ենք ասել, որ այս գործը իրոք կարող էր մի քանի տարվա ընթացքում իր դրական, իր ճշգրիտ ավարտը ունենա։ Մի քանի տարվա չէ, նույնիսկ մի տարվա ընթացքում այս գործը պետք է ունենար իր վերջնական, մեկ տարվա ընթացքում իմ կարծիքով ինքը վերջնական լուծում պետք է ստանար։
պատկերացրեք 8-րդ տարին է դեռ փորձաքնություն է նշանակված եւ պարզ չէ թե ինչքան ժամանակ հետո մենք կունենանք եզրակացություն, ինչքան ժամանակ հետո դեռ այդ եզրակացության վերաբերյալ ինչ որ գնահատական կտրվի կամ կտրվի կամ չի տրվի, արդեն իսկ անհասկանալի է այս գործի ընթացքը, ուղղակի չգիտեմ միտումնավոր չեն կատարում այդ բազմակողմանի լրիվ քննությունը, ճանասիրությունը, ապահովումը, դե արդեն այդ մեր նախաքննական մարմնի մակարդակը այդքան շատ է ցածրացել, որ ի վիճակի չեն, ճիշտն ասած մի փոքր իմ մոտ հակառակ կարծիքն է, որ չեն ցանկանում։ Պարոն Հունանյան, չեն ցանկանում ինչու, դուք բավականին այս գործի մեջ արդեն այնքան եք թրծվել, որ երևի թե ինքներդ կարող եք բացահայտումներ անել։ Միանգամից միանշանակ կարելի ասել, չեն ցանկանում։ Եվ նախորդ քննիչները, որոնք վարել են, նախորդ քննիչներից Աշոտ Մկրտչյանը նաև այլ գործերով դատապարտվել է, հեռացրել, գնացել է, նստել է, չգիտեմ ինչ են արել, բայց հեռացել է։ Երկրորդ քննիչը Էդգար Ավդալյանը, ես եմ դիմել քնչական կոմիտե, իրենք ասեցին, որ կհեռացնեն, եւ այդպես է եղավ, չնայած այսօր աշխատում է վերաքննիչ դատարանում որպես դատարանի օգնական, այդպեսի տվի ավելի մանրամասը չասեմ, նրան էլ են հեռացրել համակարգից, հետո եկել է մի հատ ուրիշ քննիչ, Հարություն Հարությունյանը, որը մի անգամ կարճել է, կարճած այս գործը երկու անգամ է կարճվել, ես ավելի շատ մանրամասների չեմ ուզում ասեմ, երկու անգամ կարճվել է մի հատ Էդգար Ավդալյանը, որը հեռացվել է համակարգից, երկրորդ անգամ 2016 թվականի դեկտեմբերի 25-ին, դեկտեմբերի 7-ին կարճել է Հարություն Հարությունյանը, որը այսօր որպես ես մի քիչ հետո ավելի մանրամասը իր մասին կպատմեմ, կասեմ, կփաստարկեմ, իմ մոտ դրած է փաստերը, ինքը այսօր աշխատում է քնչական կոմիտեում որպես քննիչ, երևի լավ աշխատանքի համար, քնչական կոմիտեի ասենք քնչական, ոնց ձևակերպեմ, քնչական կոմիտեի եւ իր ցանկություններով կամ նպատակներով կամ նրա համաձայնությամբ, ինչ արեց այս մարդը, մի անգամ կարճեց, երկրորդ անգամ կարճեց գործը, հետո երբ որ դատարանը ետ վերադարձրեց, այս անգամ արդեն երկու անգամ կարճված գործը էլ չէին կարող կարճել իրենք, այս անգամ սկսեցին ժամանակի վրա խաղալ, ինչպես պարոն Սիմոնյանը ասում էր, դա միայն ու միայն դա նպատակային գործողությունների շարք է, որը կատարեց Հարություն Հարությունյանը, իսկ հիմա շարունակում է Քաղցրիկ Ներսիսյանը։ Այսինքն քննիչները կոնկրետ որևէ մեկի հանձնարարությունն են կատարում այս գործի շրջանակում։ Ես չգիտեմ որ մեկի, բայց նրանք որ հանձնարարություն, բա ի՞նչն է պատճառը, որ ասենք քննիչին ասում ես փորձաքննությունը նշանակի, ասում հա կնշանակեմ, մենք պետք է նշանակենք, եւ 4 ամիս անգործության են մատնում, իսկ հետո ուղարկում են փորձաքննությունը փորձագիտական կենտրոն, արդարադատության նախարարության ենթակայության տակ, 7 ամիս իրանք իբր փորձաքննությունը այդ ուղղությամբ աշխատում են, հետո հայտարարում են, որ մենք մասնագետ չունենք, աշխատանք տվյալ մասնագետ ազատվել է աշխատանքից, ետ են վերադարձում, չեն անում, ինչա, ես եկ ասեմ, հետո վերադարձում են քննիչին, քննիչն էլ եւս 4 ամիս մտածում է թե ինչ անի, դա միտումնավոր է, թե չէ, ես հաստատ համոզված եմ, որ միտումնավոր է, դրանից հետո նշանակում է փորձաքննություն, որի արդյունքները քննիչին չի բավարարում, ինչու, որովհետև ընդեղ կոնկրետ նշվում է, իմ մոտ թեսա ես կասեմ դրա մասին, ես մեջտեղից սկսեցի երևի խոսքս, որտեղ կողքը նշվում է, Լև Մնացականյանը, փորձագետ Լև Մնացականյանը նշում է, թե որ
աշխատողը եւ Zev Studio-ի Հարություն Մուրադյանը, որը տնօրենն է, եւ AGA Holding-ը, որը այսօր վերանվանվել է Meridian Holding-ի, այնտեղի աշխատակիցներին նշվում է փորձագիտական եզրակացության մեջ, որ այս մարդիկ, այս մարդը, սա չի կատարի, նա չի կատարի, նա չի կատարի, չեն պահպանվի, չեն պահպանվի շենքի վրա ցեղանվտանգության բոլոր պահանջները, բայց ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվում։ Նայեք, Հարություն Մուրադյանի վերաբերյալ ոնց որ թե կեղծ փաստաթուղթ օգտագործելու համար մեղադրանք պետք է առաջադրվեր, սակայն Հարություն Մուրադյանը ընդունում է այդ փաստը, Լևոն Հունանյանի պայմանագիրը ներկեղծվել։ Ստորագրությունը ներկեղծվել Լևոն Հունանյանի։ Նա ընդունում է եւ վաղեմությամբ թե համաներումով հետապնդումը դադարացվում է։ Այսինքն, հիմա մյուսների մասով աստեղության այդ ժամանակի ձգումը իրականացվում իմ կարծիքով, որպեսզի նրանք էլ այդ ժամանակը լրանալու հետ կապված հայտարարեն, որ լավ, քանի որ վաղեմությունը անցել է, չենք ցանկանում։ Այսինքն, պարոն Սիմոնյան, եթե այս տարի էլ չհասցնեք ոչինչ անել, գիտեք, հասցնողը ըստ էության ես ու պարոն Հունանյանը չենք, այլ պետությունն է տվյալ դեպքում, խոսքը այս տարվա մասին չի, նայած մենք հակված ենք նրան, որ այս դեպքի վաղեմության ժամկետը պետք է անցնի, քանի որ ծանր հանցագործությունը ըստ էության մեր կարծիքով 10 տարի լրանալու։ Դեռ ժամանակ կա։ Դեռ ժամանակ կա, բայց դա չի խնդիրը, գիտեք, ամբողջ խնդիրը նրանում է, որ ձգձգող այս 3 տարին էլ կձգձգի։ Խնդիրը նրանում է, որ ուղղակի ցանկություն չկա, կարծես թե, որ այս գործը տրամաբանական ավարտին հասցվի, այլապես արդեն հասցված կլիներ։ Մարի ջան, մի բան ասեմ։ Ուրեմն, եթե խոսքը գնաց Հարություն Մուրադյանի մասին, Հարություն Մուրադյանին դեռ կարող էին մեղադրալ, մեղադրանք առաջադրեին 2015 թվականին արդեն, երբ որ կատարվեց երկրորդ փորձակնությունը, Բադեյան Աշոտ փորձակնությունների ազգային բյուրո բաժնի պետ Բադեյան Աշոտի եզրակացության համաձայն կարող էին կատարել, բայց ինչ արեց քննիչը, Ավդալյանը, մինչև փորձակնության ավարտ ինքը վերցրեց, կարճեց փորձակնության եզրակացությունը եկել էր, ստացել էր, ինձ պետք է ծանոթացնեին ըստ այդ փորձակն, բայց իրանք չծանոթացրեցին, քնիչից չծանոթացրեց, այլ միանգամից ներկայացրեց իր որոշումը կարճումի մասին։ Խնդիրը նրանում է, որ ասում է, սպասի, կուղարկեմ, կծանոթանաս, ու դրանից հետո միանգամից ուղարկվում է կարճման որոշումը, որը դա ասպասելի է, դա ոչ միայն ասպասելի է, նաև միտումնավոր, գուցե նաև միտումնավոր, հաշվի առնելով, որ նաև ես քաղաքում չէի այդ ժամանակահատվածում, որ ժամկետ բաց կթողնվի, չի բողոքարկվի եւ դա կմնա ուժի մեջ, սակայն կարողացանք հասցնել եւ ողոքարկել, կարողացանք հասցնել, բայց ժամանակն անցավ, արդեն վաղեմության ժամկետների դա հենց ծրագրված, որ սենց չեն կարողանում, ուրեմն անցկացնենք ժամանակը։ Նույն բանը անում է այսօր Քաղցրիկ Ներսեսյանը։ Պատկերացրեք, ինքը որոշում է կայացրել 2020 թվականի դեկտեմբերի 28-ին կատարել փորձակնություն հանձնաժողովային, դատատեխնիկական հանձնաժողովային փորձակնություն 2020 թվականի դեկտեմբերին, մինչև հիմա, 2022 թվականը, արդեն 2022 թիվն է, այդ նույն որոշումը ինքը սա երրորդ անգամն է որոշում, մի անգամ 21 թվականի փետրվարի 24-ին որոշեց նույն որոշումը, համարեցին, որ այն փորձակնությունը, որ պետք է կատարեր Անիկոմ կազմակերպությունը, նա չի անում, այսինքն իրանք ծրագրված մտածում են, որ ստանք սրանց, մեկա սրանք չեն անելու իրանց որոշումով, հետո կտանք ուրիշին, տենց էլ եղավ, տվեցին ուրիշին, ուրիշը, ասենք 2000
ուրեմն 2021 թվականի փետրվարի 28-ին որոշում են կայացնում, որ պետք է կատարի փորձաքննություն տեխնիկական այնի համակարգում, այն ոնց է, արտակարգ իրավիճակների նախարարության համակարգում գտնվող տեխնիկական անվտանգության փորձագետների կողմից, շատ լավ իմանալով, որ իրանք դրա հնարավորությունը չունեն։ Այդ մարդիկ պատասխանել են, 5 օր հետո պատասխանել են, որ մենք այս փորձագետությունը չեն կարող իրականացնել։ Ինչ արեք քննիչը։ Քննիչը 6 ամիս այդ դրամասին ոչ մեկին չի հայտնել, պահելա։ Չգիտեմ ինչից, հարց առաջանում, ինչի համար է քննիչը անգործության մատնում ինքը իրան։ Այսինքն մեկ տարվա ընթացքում, եթե հնարավոր էր այս գործը բացահայտել եւ փորձաքննություն, եւ այ ինչպես դուք եք ասում, 2015 թվականին, 2015-ին կարող էին Հարություն Մուրադյանին մեղադրանք առաջա, ինչ կլիներ, կլիներ։ Այդ ժամ 2015 թվականին դեռ պարզ չէր, որ ինքը կեղծիք արե։ Այսինքն նույնիսկ եթե այդ ժամանակ գործը այդ ավարտ ունենար, դուք այսքան չեիք մանրանա եւ բոլոր գործընթացների մեջ չեիք։ Պարոն Հունանյանի մասնակցությունն եմ ուզում ասել, այսինքն որպես ծնող արդեն ինքը հնարավոր էր, որ համարեր, որ այդ վճիռը եղել է, ինչ որտեղ փառատվել են իր սպասումները, բայց հիմա գնալով ավելի ուրիշ շերտերի մեջ ենք, կարծես թե տեղավորվում մտնում։ Տեղեկատվության կարելի ասել նոր հանգամանքներ են իհայտ եկել այդ ընթացքում, բայց բոլոր դեպքերում մենք պետք է նայենք այն տեսանկյունից, որ պետության պարտավորությունն է ապահովել գործի ընթացքը, մանավանդ մահվան դեպքերով։ Գիտեք, կարելի է անվերջ փորձաքննություններ անել, մյուսը, դրանով ուղղակի խախտվում է կոնվենցիայի երկրորդ հոդվածը, դա։ Այո, բայց նախ պետք է քննիչները գոնե իրենք իրենց հարց տան, կամ եթե քննիչները իրենք իրենց հարց չեն տալիս, ինչի են փորձաքննությունները այդքան շատ կատարում։ Ո՞վ ասում է, չի ստացվում, որ մի հատ փորձաքննություն, բայց բոլոր 4 փորձաքննությունը, սա արդեն 5-րդ փորձաքննությունն է, կատարվել է 3-ում բացահայտ կեղծիքներով, բացահայտ, որը ասենք այնքան բացահայտ է, որ ես չեմ պահանջել, նաև իրենք են, դատախազներն են պահանջել, որոշ դատախազներ, դատախազ մի 7-8 հատ դատախազ է այս ընթացքում փոխվել, քնիչները փոխվում են, դատախազները փոխվում են, ասենք միչեր մեկը գալիս է նորից նու գործ է ծանոթանում, մյուսին։ Գիտեք, բայց մի հատ նյուանս կա, կներեք պարոն Հունանյան, որ բոլոր եզրակացություններում, բոլոր դեպքերում նշվում է, որ պատասխանատու են անվտանգության աշխատակիցները։ Հա, դա միանշանակ, սակայն նայեք, մի քանի եզրակացություններ կա, որտեղ որ նշված է, հստակ է, որ ովքեր են պատասխանատու, սակայն այդ պատասխանատուներին մեղադրանք չի առաջադրվում։ Գոնա այդ հարցում փորձագետները ունեն բոլոր քեղծիքները, հստակ մի կողմ դրած, ունեն նաև, որ էս մարդիկ պատասխանատու են, բայց ինչ են կատարում քննիչները, մի դեպքում կարճում էին, սկզնական շրջանում կարճում էին գործը, իսկ հիմա արդեն չեն կարճում գործը, գործով չեն զբաղվում ընդհանրապես, բայց վերջի քննիչը, այսօրվա քննիչը, ինչ ասում, քաղցրիկ Ներսեսյանը, ասում է, ինձ ասում է, ինչքան անշնորհակալ մարդ եք դուք, ասում եմ, ինչի համար, որ մի տարի 2-3 ամիս են ծկում ես, ասում եմ, ոչ, ասում եմ, ես որոշումը կայացրել եմ, փորձաքննությունը արդեն նշանակել եմ, հա, փորձաքննության անցկացման համար պետք է նաև վճարվի, վճարվել է, ասում եմ, ինքը ասում է, որ դա արդեն վճարվել է, բայց ասում եմ, տիկին քաղցրիկ Ներսիսյան, գործերը չեն ուղարկել, հասկանում եք, որոշումը կայացրել են նոյեմբերի 21 թվականի նոյեմբերի 4-ին թե 5-ին, բայց գործերը, ասում եմ, ուրա գործերը, գործերը ուղարկեք, ասում եմ, դատախազություն ունա, գնում եմ դատախազություն, զանգահարում եմ, խոսում եմ ընդեղ,
ասում են քննիչների մոտ է, գալիս եմ քննիչների մոտ, ուր է գան, ասում են կարող է կորենլա, տրանսպրտով է ուղարկվում, չգիտեմ ոնց է, որտեղ անլում, հետո երկու ամիս հետո քտնվում, ասում են դատախազությունից եկել է, դատախազությունն ասում է, չէ, չգիտեմ որտեղ է եղել, ինչ որ մեջ, այսինքն, դա կարևոր չի, թե որ կաբինետում, կարևոր է նաև, որ ժամանակ անցնի, ոչ, դա անտարբերություն չի։ Պարտապես այնքանով, որ գործը ոչ մի դա կազմակերպված, ինձ թվում է, ես քանի անգամ, նաև գնացել եմ, որ քնչական կոմիտե, դիմում եմ գրել, ներկայացրել եմ գործը, ինչ արել քնչական կոմիտեն, քնչական կոմիտեն, ինձ իրենց պատասխանը, վերջի պատասխանը, ինձ շատ հիշեցրեց կոմունիստական ժամանակաշրջանի պատասխաններին, ինչ արել, ես դիմել եմ քնչական կոմիտեի Արգիշտի Քյարամյանին, Արգիշտի Քյարամյանի, չգիտեմ, օգնականներն են ինքն ով, կամաց կամաց մեկը մեկի վրա մակագրելով, մակագրելով, գործ եկել է նիմ բողոքի փաստաթուղթը, եկել է նորից ասել է քննիչ քաղցրիկ Ներսիսյանին, ինքն էլ ասում էր, տեսար որ եկավ իմ մոտ, ես եմ հարցերը լուծում, բայց այդ կինը չի լուծում, չի զբաղվում, կամ այդ կնոջը պարոն Քյարամյան, մի հատ գործ տվեք, ինքը ասում է, որ շատ ծանրաբեռնված է, պարոն Ունանյան ասում է, ես մի քիչ մանրամասն եմ ասում, երևի դրա այդքան կարիք չկա, բայց չեմ կարող չասել, արդեն 8-րդ տարին է, ասում է, ես շատ գործ ունեմ, չեմ կարողանում, չեմ զբաղվում, դրա համար ասում եմ, դրա համար դու պետք է կատարեք մի տարի, այդ գործի վերաբերյալ ոչ մի չեն անում, մի տարի երեք ամիսը, կամ գործը կարան կորցնեն երկու ամսով, հետո կտնեն, դիմում եմ դատախազություն, Տիգրան Պողոսյանին, ասում եմ սենց է, ասում ես կաշխատեմ, որ շուտ վերադառնա, շուտ անի, հա, ինչ-որ բան երևի արեց, դատախազության աշխատակիցների է, այս 8 տարվա ընթացքում գոնե 3 անգամ ինչ-որ ես նկատել եմ, որ 3 անգամ ինչ-որ բան են, առաջինը մի հատ 2014 թվականին Հովանիսյան, ա, ասում են կինա այդ դատախազը եղել, չեմ ճանաչում, չեմ տեսել, չգիտեմ, բայց շատ հարգանք ունեմ այդ դատախազ կնոջ վերաբերյալ, նա քննիչներին ցուցում են տվել, որոնք կիսապրատ, մի 20%-ը կատարվել է, երկրորդ ցուցումը եղել է 2020 թվականին, Սամվել Հակոբյանի շնորհիվ, ցուցում է տվել, մի գուցե սա կեղծ է, մի գուցե սա ճեղ է, հետո են բանարի, քննիչները ոչինչով չեն զբաղվում, և երրորդը, որ ամենակարևորներից մեկն է, նախկին Երևան քաղաքի դատախազ Արթուր Դավթյանը, որը 2015 թվականին ետա վերադարձի, կարճված գործը ետա վերադարձրը և նշել է, թե ինչ էր պետք է կատարեն քննիչները, քննիչները ինչ կատարեցին, քննիչները վերցրեցին Բադեյան Աշոտի փորձագիտական եզրակացությունը, որով մեղադրանք կարող էին առաջադրել, ասենք Հարություն Մուրադյանին, վերցրեցին Բադեյան Աշոտ փորձագետին, կանչեցին իրենց մոտ 6 ամիս հետո, Բադեյան Աշոտը փորձագետին իրատված եզրակացությունը երկու ցուցմունքներով, իրատված եզրակացությանը հակասող ցուցմունք տվեց, հիմք ընդունեցին այդ ցուցմունքները, դրեցին, այսինքն ինչ է ստացվում, հա, այսինքն ինչ է ստացվում, մարդուն վճարում են, որ ինքը 3 ամիս, 4 ամիս փորձագետին վճարում են դրա համար, ցուցմունք տալու համար չեն վճարում, պետությունը փորձագիտական եզրակացության համար վճարում է, այս մարդն այդ թվում է, գնում է, որ բան անում, եզրակացությունը մի անգամից հակասական մի հատ բան է գրում, քննիչները ընդունում են այդ ցուցմունքը, իսկ պետությունը երբեք մի անգամ չի ասում, այ մարդ, մենք ես վճարել եմ, բայց այս ոնց կլինի, չէ, բացի այդ փորձագետի ցուցմունքը չի կարող փոխարինել եզրակացությանը, բայց մարդիկ անում են, այսինքն ես խնդիր եմ տեսնում, պարոն Քյարամյան, դիմում եմ իրեն, բայց
չգիտեմ ոնց պետք է լուծվի դա։ Մարդիկ չեն աշխատում։ Ես չգիտեմ, երբ որ քնիչ են ընդունում, ոնց են ընդունում, դեմքին են նայում, իր ավարտած փաստաթղթերին են նայում, ինստիտուտ վերա, ասենք, բարձրագույն կրթությանն են նայում, փորձին են նայում, ինչին են նայում, որ կարողանում են այտենց, թե իմ բախտն է, մեր բախտն է, որ այտենց բոլոր քնիչները կարան կեղծիկներ բանանեն։ Քնիչին ասում եմ, այս փորձակնությունը, չորրորդ փորձակնությունը, որը կատարվել է փորձակնությունների ազգային բյուրո փորձագետներ Վարդան Մազմանյան, Անահիտ Հակոբյան, Արտուր Միրակյան, որոնք փորձակնություն են կատարել, բացահայտ կեղծիկը, նոր նշեց պարոն Սիմոնյանը, Լևոն Հունանյանի ստորագրությունը, կեղծած փաստաթուղթը, որ երկու փորձագետներ էլ նշել են, հաստատել են, փորձագիտական եզրակացություն են տվել, որ Լևոն Հունանյանի ստորագրությունն ու պայմանագիրը կեղծված է։ Բայց այս Վարդան Մազմանյանը վերցրել է ու հենց այդ պայմանագիրը օգտագործել է իր եզրակացության մեջ։ Ելքը ո՞րն է, պարոն Սիմոնյան, փաստորեն դու փորձակնությանը չեք վստահում, քնիչներին չեք վստահում, գործը ձգձգվում է։ Չէ, մենք չենք, ես վստահում եմ, բայց կատարվում է, կներես, բայց կատարվում է այնպիսի բաներ, որոնք միայն կարդացող, պարտադիր չէ, որ բարձրագույն կրթություն ունենա մարդը, միայն կարդալ իմացող մարդը, երբ որ կարդա ու համեմատի 4 փորձակնությունները եւ տրամաբանորեն, զուտ տրամաբանորեն միայն նայ, այդ փորձագետը գնում է, ասում եմ, չափի է երթիկը, որտեղից դեպքը կատարվել է, ասում է, հա, չափում է, հետո չի գրում, որ չի ֆիքսում, որ այս չափերը, չգիտեմ, նա հատուկ պատվերով է եկել, այդ չափերը չի համապատասխանում մյուս փորձագետի տված չափերի հետ, մյուս փորձագետն ինչ արել, վերցրել է ինտերնետով, ինտերնետը մտել է, նայել է, տեսել է, այս երթիկի նման ո՞րն է, առանց մտածելու դա առաջին, Ազատ Գարանֆելյանը, փորձագիտական կենտրոն, արդարադատության նախարարության, առանց մտածելու, որ սա չի համապատասխանում, նախ չափերով չի համապատասխանում, եւ երբ նաեւ կառուցվածքով չի համապատասխանում դա, երբ որ քնիչին ասում ես, ասում ես ոչ մի չեմ հասկանում, փորձագետը տվել է բանը, այ քնիչ ջան, եթե դու չես հասկանում նույնիսկ չափերից, ո՞նց են ընդունում այդ մարդուն քնիչ, մի հատ բան չի կարա, իրականում քնիչի ինչ-որ բաներից կարա չհասկանա, բայց չափից 1.50-ն ու 1.70-ը կարա իրար հետ չտարբերի։ Պարոն Հունանյան, հիմա մեր հաղորդման նպատակը ո՞րն է, ի՞նչ հույսեր եք ապում այս հաղորդման հետ, որտեղ այնինչի մասին այսօր դուք խոսում եք, մենք մի քանի անգամ խոսել ենք, փաստորեն տարիներ շարունակ խոսում ենք, եւ լսելի դարձնել, ընդհանրապես նորից լսելի դարձնել պատկան մարմիններին, որ պետական մարմինները, պետությունը կատարի իր պարտավորությունը, պոզիտիվ պարտավորությունը կատարի, ընդ որում անուններ եք տալիս արդեն, հետագայում չասեմ, որ այ ինչի եվրոպական դատարանը այս գործով սենց որոշում կայացրեց, ես այդքան կողմ չեմ, որ եվրոպական դատարան մենք մտնենք, շատ ենք ասում, շատ ենք խոսում, բայց ի՞նչ են կատարվում, քնիչը, փորձագետը կեղծիկ են անում, իսկ հանրապետ, ասենք եվրոպական դատարան դիմեցինք, եվրոպական դատարան էլ տվեցին սենց արդյունք, ինչ որ տուգան կտան, չգիտեմ ինչ կտան, ինչ որ բան կտան, բայց ինչի հասնել ընդդեղ, չէ որ պարզ ասվում է, պարոն Քյարամյան ջան, ձեր քնիչը չի աշխատում, պարոն Արտուր Դավթյան ջան, ձեր դատախազները, չէ որ քնիչը վերումը ամեն անգամ երկարացնում են, չէ, երկարացնում են ժամը, խնդրում ենք երկարացնել 2 ամիս, 3 ամիս, այդ ոնց է, քնիչը վերում է 3 անգամ, 4 անգամ նույն որոշումը, ես չգիտեմ դատախազը ինչ է ասում դրան, ասում է լավ, թե ինչ որ ուրիշ բան ասում, դուք ասում եք, որ կարող եք դիմել եվրոպական դատարան, այսինքն դա երբ կլինի, դա առաջի հերթին կախված կլինի պարոն Հունանյանի ցանկությունից, երկրորդը դա բնականաբար ներպետական աճանները սպառելուց, ունենք դեռ աճան, որ պետք է դիմենք, գիտեք հենց մենք չենք սկսել դա աճան, դեռ
Պարզապես հենց ուզում եք, որ այս նախաքննության շրջանակներում գործ օբյեկտիվորեն իր ընթացք ունենա, որպեսզի և ձեզ համար դժվար չէ, դուք էլ չզբաղվեք այլ մակարդակների բացահայտելով գործը։ Կախված կլինի, թե ինչ որոշում վերջնական կկայացվի, բայց արդեն այդ ողջամտության ժամկետները սպառվում են, այսինքն ուշացված արդարադատության կլասիկ դեպքի հետ մենք գործ ունենք։ Ես այդքան արդարադատություն որպես այդպեսի հասկացողություն մեր երկրում մի քիչ դժվար եմ պատկերացնում արդարադատություն, բայց գոնե օրենքը պետք է աշխատի, օրենքի մարդիկ պետք է աշխատեն, չէ՞ որ ասենք, հա, 8 տարի անցել է շատ ծանր, բայց դեպքերը չեն կանգնում միայն իմ դեպքով, չեն վերջանում, դրանք անընդհատ են, աշխարհն այդպեսին է, կյանքն այդպեսին է, անընդհատ լինում են, բայց ես ուզում եմ, որ որևէ մեկը, ևս որևէ մեկը չարժանանա այն բախտին, որ չընգնի քննիչի հետևից, ասի, այ քննիչ, ես ինչ ես անում, այ դատախազ, ես ինչ ես անում, այ փորձագետներ, եկ այսքան կեղծիք անում, ինչիա մեր երկիրը այսքան անտերության մատնված, դե փորձագետը դնում է մաքուր կեղծիք գրում, քնիչը որ պետք է, ասում եմ, ես չեմ հասկանում, բա լավ, ես երկրում ով է հասկանում, ով պետք է տերություն անի քնիչին։ Պարոն Հունանյան, մեր հաղորդումը մոտենում է ավարտին, գուցե դուք այստեղ մեկ անգամ ևս դիմեք այն մարմիններին, ովքեր զբաղվում են այս գործով, գուցե մեր ձայնը լսելի կլինի, ինչպես պարոն Սիմոնյանը ասեց, այս հաղորդումը ունի իր նպատակը։ Ես ուզում եմ դիմեմ առաջինը Արգիշտի Քյարամյանին, համատաբար լինելով նոր մարդ, համեմատաբար արդեն քանի տարի անց նոր մարդ, երևի թե տեղյակ չի, բայց քանի անգամ ես զգուշացրել եմ, ես գրել եմ, հանդիպել եմ մարդկանց, մի անգամ չի, որ միջնորդություն ենք ներկայացրել, որ չեն կատարում քննիչները, արդեն քանի տարիներ, ուզում եմ ասել նաև, որ կլինի են ամբողջ նպատակը կայանում նրանը, որ դադարացվի, կանգնացվի ես անտերությունը, անհետևողականությունը, անպատասխանատվությունը, հա, ասենք դատախազները ինչ-որ մի բան երբեմն կատարել են, բայց ուզում եմ խնդրել Արթուր Դավթյանին նաև, որ պարոն Դավթյան, դուք 2015 թվականին կատարել եք շատ մասնագիտական որոշում, սեպտեմբերի 28-ին, գործերը ետ եք վերադարձել, կարճված էր, գործերը ետ են վերադարձվել, խնդրում եմ, եթե հնարավորություն ունեք, եթե ժամանակ ունեք, ևս մեկ անգամ ուշադրություն դարձրեք, ես չգիտեմ, խնդրում եմ դա, թե չէ հասկան մեկ, երբեմն մարդ գալիս է, հասնում է, ուզում է անպայման մի բան արած են, ասենք քննիչները մեկ-մեկ ինձ, չգիտեմ, ուր են հասցնում, ուզում ես գոնե սիրտդ հովացնելու համար մի հատ հայհոյանք, 10 գոնե կհանգստանաս, բայց Ալեն Սիմոնյանն էլ մի քանի միլիոններ ա դրել, դա էլ չես կարող, ինչ պետք է անես, ինչ կարող ես անել, ես բոլորին եմ արցնում, պարոն Նիկոլ Փաշինյանին, նրա օգնականներին, բոլորին, ինչ կարող ես անել, երբ որ բոլորը, բոլոր հնարավոր միջոցները, կամ էլ համարյա բոլորը անում ես, բայց ոչ մի արդյունք չկա, անտերությունը, անպատասխանատվության հետ, անտարբերության հետ միասին։ Պարոն Հունանյան, հուսանք, որ մեր հաղորդումը կունենա իր արձագանքը, ինչպես դուք եք ասում, պատկան մարմինները կլսեն այս անգամ ձեզ, և 8 տարի ձգձգվող այս գործի
ավարտը կերևա, եւ ինչպես դուք եք ասում, սա ոչ թե անում եք միայն նրա համար, որ պատժվեն ձեր որդու մահվան մեջ մեղավորները, այլ նման նման դեպքերը չկրկնվեն եւ այլ ընտանիքներ էլ չունենան այս կորուստները։ Եվս մեկ անգամ ձեզ շնորհակալություն եմ հայտնում, հետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում, եթե մեր այս հարթակը ձեզ պետք կգա, միշտ պատրաստ ենք աջակցելու։ Եթե այլ բան չունեք ավելացնելու, այսքանով այսօր ավարտենք։ Մի բան, մի բան։ Ես խնդրում եմ, որպեսզի քննիչները եւ փորձագետները, չեմ ասում 100%-ով, գոնե 60-70%-ով կարողանան իրենց աշխատանքները օբյեկտիվության սահմաններում կատարել։ Ես հասկանում եմ, որ ես հայրն եմ Լևոն Հունանյանի, որ ես կարող եմ զգացմունքային արտահայտվել, բայց ոչ մի զգացմունքայինություն ես չունեմ, արդեն 8 տարի անց է սկզբնական շրջանում, ես չէի կարողանում խոսել ու Լևոն Հունանյանի անունը տալ, բայց այսօր փաստերը իմ սեղանին դրած են ստեղ։ Բոլորը ինչ ասվում է իմ կողմից, դա փաստացի ասվում։ Թող քննիչները չխանգարեն։ Ու նպաստ են գործին։ Եվ ինչպես դուք եք ասում, թող եւ դատախազությունը, եւ քնչականը, եւ պատկան մարմինները տեր կանգնեն այս համակարգին, որպեսզի նման գործերը համակարգին տեր կանգնեն։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հիշեցնեմ, որ իմ հյուրերն էին Տուժողի իրավահաջորդ Դավիթ Հունանյանը եւ պաշտպան Լիպարիտ Սիմոնյանը։ Հետևեք զարգացումներին, մնացեք խաղությամբ։